Չեխուրի արասամթարով որգանիզածիա պիպոլ ինիդի ախալի պրոյեկտիս գանխործի էլ է բասից գպս պրոյեկտի իմերթի սադա Սամեգրելոս ռեգիոնումս մույից հոստայգի ախալ կազրտեպշի, մեդիաց իգնի Տարդեպա բեղրի կուլավա հումելից աչյանևցրոմ ախլ գազրտեղ ծուդոմ աղտ ոնլայն ինպորմացի աստան։ Մագրամա մաստան ատարավտ ունարի գարջի ընդում ադգան ռոմելի անամդուլի իդարոմելի գալպին։ Եսկի իմաս միշնանցրոմ ախլ գազրտե� կավացլի էրոտ ադգիլովրեմի սամկալոք որգանիսացի բիրոմլովից ախալգազդեպտան նուշաով են, աս կանգրոտ ուլատ մետիեց իգնիերեպիս մի մարդուլ էպ տրատ համաց շեզնու դեմոկրատի ու պրոցեսպս չեղուցգոն խելի, դա իղունեն կաց Կոնքուրս գարը շերջնեն թերջոլի սադա զուգ դիդիս մոսովլ է ախալգազրտոպիս ծենտրաբի։ թերջոլիս ծենտրիս կանձգանելիս ռուսուդան կողզիրի զիսկմիտ։ Պրոկտիս գանխործել է բա ամետավզը գանսակութրեպուլ Ես չիրդեպա չույն սազուգադոյապաս, չիրդեպա խալգազրդեպս, դա տկենց արմույդ գինեց շեսածլուա իմ իրովսացքի իր ումնովիս գադացվոտիլերիս միմ գեբեպի կախլաղատ։ Դա տկենց վիկրոպրոմ դղես արի ինպորմացիս բումի, դա ամ ինպորմացիս բումշի շեծլո, շենից իգներեպիտ կարգույով, ավիդակարգի, մի գոգադացպետիլ է բա, իխեմ ձղանելո, մետի իտրոմեց, մե ուտ խեխելիսուպլ է ագախլավ, դարում ես այդ ծալիան դիտի ծալակս, արիս ծալիան դի� Պրոյեկտի օրձլիանի ադամաս պինի չեխըթիս, սագարեոս ակմենդը սամի ինսրուս, պինասուրի խարդաճերի տախործի էլ էպս։